Bu kadar
Nesne, batıdır abi. Konuşan direklerde Gordon Deryak, Marti, Adana Nesne, Batıdır Kavires, Madras Nesne'de Merkar Bisküt'e, Charles Nero, Lil, Lutzum, Tal. 10 տարին քիչ էր խնդրի լուծում տալու համար, պարոն Սարգսյան։ Ես ասում եմ, որ իրեն բավ։ Bu sapını, ahçını, ilk noruşunu bağlı, hiçbir sapını değil. Burak ama, bu evi aldı.
Պարոն Սարգսյան, ներողություն, այդ հարցի, այդ պատասխանի շարունակություն որպես։ Այնուհետև սկսեցի տարբեր բաներ տարածել, որ Գերմանիայի անձների այսպես կայքում այդ հարվածը չկա, մարդիկ ովքեր համասեր են հասարակական կարծիքի վրա Այս կետից սկսած։ Եվ եթե դուք լինեիք անձավորնակ դիերքի ղեկավար, որտեղից կսկսեիք այդ փոփոխությունը։ Համատել է կեղտոտ մաթի հետ, խմած, արպած, ծաղրացույի, այդպիսի մարդը, ինչում պետի նրջոր է ասին, չոր բանի մասին, այդպիսի մարդը մենակ պետի պահանջի, սա մեկ, և երբեր, ինչպես ես ավ ոսեցիք, մենք իրականության մեջ, իրանք ուզում են, որ ամբողջը իրենց լինի, լավի ոնեն ավել։ Իսկ միջնորդները ինչպես պետք է վերաբերվեն այն մարդու, որ մեկ ստեղաթղթում, մեկ ընդեղաթղթում, մեկ աջ, մեկ ձախ, մեկ Պրագա, մեկ Մոսկվա։ Դա փոխարազման քաղաքականություն չի, դա եվ-եվի քաղաքականություն չի, դա ճնշման, դա կախված ճնշման ազդեցությունից կարծիքի Այս ձեղական հայտարարություն,
բայց մեր տարածաշրջանում կա եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ, ով պարտավոր է բոլոր իրադարձությունների մանրամասն տեղյակ. Այո, այո, իսկ նա ինչ ասեց, ինչ ասեց, ասենք ինչ ա նշանակում, ինչպես ասեց, кровавые инциденты, кровавые события, это ничего, это ничего, իսկ Ղարաբաղը, Ձեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այսօր ի վիճակի է դիմակայելու Ադրբեջանին, առանց խաղաղապահների, հատկապես որ Հայաստանը ձեռներով լվաց է, Հայաստանն այլևս իրեն չի համարում անվտանգության երաշխավոր, վաղուց արդեն չի համարում, կոպիտ զախողվելուց հետո, ես նկատի ունեմ 48-օրյա պատերազմը, բայց 120 հազարը ոչ պետք է դիմակայի 10 միլիոն։ Ուրեմն անհրաժեշտություն է, չէ՞, այնտեղ այսօրվա խաղաղապահների արտահայտություն։ Իսկ հայ-ռուսական հարցը։ Իսկ կողմը ավարտենք նոր, էլի հարցեր կան։ Բայց մենք հարցեր չտվել։ Գիտեմ, մենք հարցեր չի, չէ, ինչի՞ է սպառված, հարցեր կան։ Միշտ պետք է հիշեք, որ որևէ դաշնակցային դա հարաբերություն չի միակողմանի օգնության համար։ Միշտ ապնդրեշ է, սովորական մարդկային հարաբերությունները միայն այդ ընկերությունն է ամուր, երբ որ ինկերակցիոն կողմերը դիտակցում են, որ ինկերությունը նաև փոխադարձ պատասխանատվություն է, փոխադարձ պարտավորություն է, և ոչ թե դու միշտ դուր, իսկ ես ձեռներս ծալել, հասնել, գնամ մեկ ուրիշ հետ սկսեմ խոսել։ Դա պետք է գիտակցեմ, դա պետք է հասկանամ, պետք է հասկանամ, որ միջազգային քաղաքականությունը շատ ողջ, դաժան կողմեր ունի, դաժան, երբ որ տեսնում են, որ մարդ տեղից բան չի հասկանում, անմիջապես կողմ։ Այսինքն, այո, Ռուսաստանը եղել է հիմա էլ մեր դաշնակիցը։ Իսկ մեր կողմից դուք տեսնում եք այդպիսի դաշնակցային հարաբերություն։ Ես երբեք ռուսանալ չեմ եղել, երբեք չեմ եղել լինելու։ Ես համարել եմ և համարում եմ, որ այո, Ռուսաստանի դաշնությունը մեր լավագույն դաշնակիցն է, որովհետև այլ ընտրանք չկա։ Նրանք, ովքեր ուզում են գալ այս տարածաշրջան, ի՞նչ է մեզ առաջարկում։ Իսկ ովքեր այդ գաղափարը առաջ են տանում, արդյոք պայմանավորվածություն ունեն։ ՆԱՏՕ-ն գալու այստեղ ռազմապահություն, եվրոպական մի որևէ երկիր Ղարաբաղում կոնտինգենտ ունի։ Շատ լավ գիտեմ, որ ես երբեք ակա Եվրոպայը չեն եղել բացարձակապես, ասենքան ասածս իմ կշտամանքը այս պահի վերաբերում է ոչ թե որ ՆԱՏՕ-ին կամ Եվրոպայի միությանը, այլ այն ավանտյուրիստներին, ովքեր չգիտեմ ինչ-ինչ հանգամանքներից ելնելով փորձում են այստեղ ամեն ինչը փխտորել, իսկ փխտորելը համարում չի։ Հայաստանը